ծանոթային համակարգի հիվանդությունները առաջին տեղն են գրավում աշխարհում իրենց տարածվածությամբ եւ մահացության բարձր տոկոսով։ Սիրտանոթային համակարգի հիվանդություններից առավել տարածվածներից մեկը զարկերակային հիպերտենզիան է։ Աշխարհում մոտ 1 միլիարդ մարդու մոտ ախտորոշված է այս հիվանդությունը, այն ախտորոշվում է ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց մոտ, ընդ որում 60 տարեկանից բարձր տարիքային խմբում մարդկանց մոտ 60%-ի մոտ ախտորոշվում է զարկերակային հիպերտենզիա։ Հաշվի առնելով պոպուլյացիայի տարիքը եւ նստակյաց ապրելակերպը, քիչ շարժուն ապրելակերպը, զարկերակային հիպերտենզիայով հիվանդների թիվը աշխարհում շարունակելու է աճել, 2025 թվականին հասնելով մոտավորապես 1.5 միլիարդի։ Այս հիվանդության բարդություններից մահացությունը բարձր է, հիվանդությունը կարող է ռիսկի գործոն լինել նաև սրտային անբավարարության համար, կարող է առաջացնել մի շարք սրտի ռիթմի խանգարումներ, տարբեր պերիֆերիկ զարկերակների հիվանդություններ, կարող է պատճառ լինել քրոնիկ երիկամային անբավարարության զարգացման եւ ախտահարում է նաեւ ուղեղի անոթները եւ կարող են հետագայում լինել նաեւ այդ օրգան համակարգի կողմից բարդություններ։ Զարկերակային հիպերտենզիան հաճախ կարող է ասիմպտոմ ընթացք ունենալ, անախտանիշ ընթացք ունենալ եւ դա է պատճառը, որ անվանում են նաեւ այս հիվանդությանը համր սպանող։ Այս հանգամանքը հաշվի առնելով շատ կարևոր են սկրինինգային ծրագրերը զարկերակային հիպերտենզիայի վաղ հայտնաբերման, բարդությունների կանխարգելման համար։ 18 տարեկանից բարձր անձանց մոտ զարկերակային ճնշումը պետք է չափվի եւ նորմալ թվերի դեպքում հետագայում չափվի յուրաքանչյուր 5 տարին մեկ։ Երբեմն կարիք է լինում չափել ավելի հաճախ, հետևել ավելի հաճախ, չափել 3 տարին մեկ, իսկ 50 տարեկանից բարձր տարիքային խմբում էլ ավելի ինտենսիվ հետևել ճնշման թվերին։ Պետք է ուշադրություն դարձնել նաև հիպերլիպիդեմիային, խոլեստերինի պարունակության արյան մեջ եւ արյան գլյուկոզային նյութափոխանակության խանգարմանը։ Այս խնդիրների վաղ հայտնաբերման, հիվանդությունների վաղ բուժման եւ բարդությունների կանխարգելման համար մեր երկրում իրականացվում են սկրինինգային ծրագրեր 35-ից 68 տարեկան տարիքային խմբի անձանց մոտ տեղամասային պոլիկլինիկաներում կատարվում են խոլեստերինի եւ գլյուկոզայի մակարդակի որոշում արյան մեջ տարեկան 1 անգամ, կատարվում է նաեւ մարմնի զանգվածի ցուցանիշի որոշում եւ զարկերակային ճնշման չափում։ Զարկերակային հիպերտենզիայի ընթացքի վերահսկման բարդությունների կանխարգելման համար խիստ կարևոր է հետևել ապրելակերպին, կենսակերպին։ Շատ կարևոր է սահմանափակել աղի օգտագործումը մինչև օրեկան 5 գրամ։ Պետք է սահմանափակել ալկոհոլի օգտագործումը, սննդակարգում ավելացնել թարմ մրգերի, բանջարեղենների քանակը, ավելացնել ձկնամթերքի քանակը, ոչ հագեցած ճարպաթթուների քանակը եւ սահմանափակել հագեցած ճարպաթթուների քանակը, օգտագործել ավելի քիչ քանակով միս։ Կարևոր է ունենալ ֆիզիկական ակտիվություն շաբաթական 5-ից 7 օր առնվազն 30 րոպե տևողությամբ։ Կարևոր է հրաժարվել ծխելուց, բարձրաձակապես հրաժարվել ծխելուց, ծխելու սովորույթից։ Հետևելով կենսակերպի փոփոխության այս խորհուրդներին կարելի է որոշակիորեն կանխարգելել հիվանդության վաղ առաջացումը եւ ինչպես նաեւ ազդել հետագա ընթացքի վրա։ Առողջ եղեք։